Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում է թաքնված Հայաստան հաղորդաշարը եւ այսօր մենք գտնվում ենք Գյումրի քաղաքում։ Եվ հաղորդումը նվիրված կլինի Հովհաննես Շիրազին։ Իսկ հիմա մենք գտնվում ենք արդեն հասել ենք Հովհաննես Շիրազի թանգարան։ Գնանք եւ ծանոթանանք։ Բարե հայր ծրված մնաք մատներից պես, բռունցկվելն է հավերժություն Հայաստանի, բռունցկվելն է հավերժություն Հայաստանի։ Հովհաննես Շիրազը համայն հայության ամենասիրված բանաստեղծն է։ Հայրենիքում եւ Սփյուռքում մայրենի լեզվի հայապահպանման ամենախիզախ պաշտպաններ նա, հայոց արդար դատի մեծ հավատավորը։ «Իմ կենսագրությունն իմ բանաստեղծություններն են», ասում էր նա։ Իհարկե, իր ստեղծագործություններում նա ամբողջությամբ բացահայտել է իր մանկության ողբերգական պատմությունը, իր սերն ու հիասթափությունը, ցասումն ու պահանջը։ Ժամանակի հայտնի արձակագիր Ատրպետը գրական անվան որոնումների մեջ գտնվող Հովհաննես Կարապետյանին մկրտեց Շիրազ ծածկամբամբ։ Ասում են Ատրպետը, կարդալով երիտասարդ բանաստեղծի գործերն, ասել է. «Տղու բանաստեղծությունները թարմ են ու ցողապատ, ինչպես Շիրազի վարդերը»։ Իր գրական անունը հետագայում Շիրազը ստուգաբանել է հետևյալ կերպ. «Իսկ թե ինչու իմ անունը Շիրակ չէ, այլ Շիրազ է, դա կարծում եմ համազգային հարց չէ»։ Իմ անունը գրող Ատրպետն է կնքել ու նշանակում է «Շիր, արյուց, ազ, արյուցի բերան»։ Նա ինձ այդպես կնքեց շատ վաղուց, երբ կարդաց իմ Սիամանտոև Խչեզարե պոեմի ձեռագիրը և ասաց. «Սերը ահա այսպես պիտի գրեն. արյուցի բերանով լացած վիշտը, արյուցի բերանով սոխակի լեզվով, ահա իմ անվան ծագումը»։ Շիրազի քնարերկության լավագույն էջերից են մորը նվիրված երգերը։ Մայրը Շիրազի համար վեր է ամեն ինչից. նա սրբություն է, ոգեղեն ուժ, երկրային կյանքի բարի հիշատակ։ Բանաստեղծի սիրերկության մեջ տեղ են գտել սիրո գրեթե բոլոր հոգեվիճակները. Բռնկուն սերը, սառնությունը, հանդիպման հույսը, խապվածությունը, կարոտը, ցավն ու ատելությունը։ Ընդգրկուն է նաև Շիրազի հայրենասիրական պոեզիան, պատմական անցյալ, Հայաստանի վերածնունդ, սփյուռքահայության ճակատագիր, պատմական ճշմարտության վերահաստատման հույս, հայոց լեզվի դերի կարևորում որպես ազգային ինքնության նախադրյալ։ Շիրազը մոտ 40 գրքի հեղինակ է։ Նրա գործերը թարգմանվել են աշխարհի ավելի քան 60 լեզուներով։ Ամենից շատ թարգմանվել է բանաստեղծի բիբլիական պոեմը։ 1915 թվականի Մեծ Եղեռնը Շիրազը համարում է մարդկության մեղքերի մեղքը և առանձնահատուկ ոգեշնչվածությամբ է հառնում Արարատ լեռան սրբազան պատկերը, համարելով Արարատը հայության միավորման, հայրենիքի անսասան ուժի, նաև կորստյան ցավի ու կսկծացող կարոտի խորհրդանիշ, ազգային հիշողության մարմնացում։ «Գիտես չէ, որ մեռա, վրես քարչես գցե, 100 տարի էլ անցնի, 500 էլ անցնի, մեկ է, մասիսը մերը պիտի եղնի, է մեր նորեղավ, ժողովուրդը պիտի բղավե, որ մերն է, քար որ դնես, ձենն ականջիս չի հասնի»։ Ասել է Շիրազն իրավակ որդուն, որն էլ կատարել է հոր խնդրանքը. «Բռունցկվելն է հավերժություն Հայաստանի»։ Ահա Շիրազյան պատգամն աշխարհացրիվ հայությանը։ Դուք հյուրեք Հովհաննես Շիրազի հուշատում թանգարանում։ Մեր թանգարանը համարվում է հուշատում, քանի որ Հովհաննես Շիրազը չի հասցրել ապրել այս տանը։ Տունը Շիրազին նվիրել են 1983 թվականի հուլիսին, Շիրազը մահացել է 84 թվականի մարտին։ Հենց այս լուսանկարում կանչել է կրճագից ընկերներին, ցույց է տվել այս տունը և շատ է ուրախացել, որ վերջապես հարազատ Լենինականում ունենալու է իր սեփական տունը։ Մեր թանգարանը էս տանը, այո, էս իրան նվիրել են էս տունը իր ապրելու օրը, իր կենտանության օրոք, այո։ Տունը նվիրել են 83-ին, ինքը մահացել է 84-ի մարտին, մի քանի ամիս, բայց չի հասցրել տեղափոխվել այստեղ։ Եվ այդ պատճառով մեր թանգարանը հուշատուն թանգարան է։ Մեր թանգարանը բացվել է 2003 թվականի սեպտեմբերին, իսկ այս շենքը 1868 թվականի կառույց է։
պատկանել Էվանից եկած 100 առևտրական ընտանիք են եղել, քեշիշաններ են կոչվել։ Գյումրիում եղել են նորից քեշիշանների մեծ ազգ, իրենք եկել են տեղի գյումրեցի ժողովուրդը տարբերելու համար Վանից եկած քեշիշաններին եւ տեղացի քեշիշաններին, ասել են Վանեցոնք, եւ այդպես իրենց ազգանունը փոխվել է Վանեցյաններ։ Հովհանես Շիրազը, Հովհանես Թադևոսի Կարաբեդյանը ծնվել է 1915 թվականի ապրիլի 27-ին, բայց նրա անձնագրում գրանցված է 14 թվականի ապրիլի 26-ը։ Շիրազի մայրն է Աստղիկը, եղել է Ղարս քաղաքից, ունենք տեսարան Ղարսից։ Շիրազի հայրն է մեր գյումրեցի Պոստանջի Թադևոսը, սա էլ մեր Գյումրին է 19-րդ դարի սկզբին։ Շիրազին կնկել են մեր 7-րդ եկեղեցու խորանում։ Ներկևի լուսանգարի քահանան Տեր Հովհանեսը, տեսնելով աղքատ ընտանիք, հանգանակություն է կատարել, ուզեցել է օգնի ընտանիքին, սակայն շատ քիչ գումար է հավաքվել։ 5 տարեկան է եղել Շիրազը, երբ գիշերապահակության ժամանակ թուրքեր սպանել են Շիրազի հորը, մայրը 3 երեխաներին, Շիրազին եւ 2 աղջիկներին, սովից փրկելու համար տարել է որպանոց։ Իսկ 20-ական թվականներին մեր քաղաքում գործել է 10 որպանոց։ Քաղաքը կոչել են Որպա քաղաք։ 30,000-ից ավել որբ երեխաներ են եղել մեր քաղաքում եղեռնից փրկված։ Շատերը փողոցներում մահացել են, եւ այս ամենը տեսնելով Հովհանես Քաջազնունին դիմել է Ամերիկա իշխանության օգնությանը, եւ 1919 թվականին ամերիկացիներն այստեղ բացել են Ամերկոմ կոչվող որպանոցը, սա տեսարան է Ամերկոմի բագի, նկարնարել են մեր բարբարով ասած Պլբլան ժամի տանիկից, յուրաքանչյուր կետը երեխայի գլուխը եւ արխիվում փաստացի 22,000 երեխայի անուն կա գրանցված։ Այո։ Ամերկոմ իշ տարածքով ամենամեծն է եղել, գործել է մոտ 70 մասնաշենքում։ 5-ից 6 տարեկան հասակում Շիրազը հայտնվել է այս որպանոցում։ Մանկության օրերին հիշելիս ասում էր՝ «Մորս տուն նոր սոված կքնեի, կմտածեի թե աշխարհը դժոխք է»։ Մեր սոր տարավ ամերիկացու լոբին կերա, մտածի թե աշխարհը դրախտ է, կուշտ քնելն էլ է լավ բան։ Բայց ոչ ճաղերից գնայի մարտիկ գունավոր մշկեշ կտանեին, կսեի տեսնես այդ գույնը համունի։ Մշկի գույնը համը իմանալու համար Շիրազը փախել է որպանոցից։ Հացի խմորից արծանիկներ է պատրաստել, նվիրել դռնապանին, հանգավորված մեր Գյումրվա բարբարով գովաբանել, տղաներով փախել են շուկա։ Գողություն են արել, գողոնը վայելել են Ախուրյանի ապերին, հետո վերադարձել են որպանոց։ Իսկ երբ վերադարձել են որպանոց, դաժանաբար ծեզվել, պատժվել են, եւ Ամերկոմի որպանոցն ունեցել է չգրված օրենք՝ առողջ եւ լավ երեխաներին այստեղից թակում գրածներով տեղափոխել են Ամերիկա։ Գիշերը լսել է, որ հեշտական ցուցակում իր անունն է, առավոտյան փախել է ու այլևս չի վերադարձել։ Տարի ու կես մնացել է մեր քաղաքի փողոցներում, քնել է շամփնում, քարյագունի ասում է, նորից լսում եմ ավջուս հաճոցը, նորից հաց է թրծրել ու բերում է ինձ։ Քնել է եկեղեցու պատի տակ, հիշել է, որ մայրը աստվածավախկին է, կգա եկեղեցի մոմ կվառի, կգտնի իրեն տուն կտանի։ Իսկ փողոցում մնացած երեխան պետք է գողություն աներ, որ կայատևեր։ Եվ շուկայում գողություն անելու ժամանակ Շիրազը գրել է մորը, գտա բանաստեղծությունը, հիշում եք, ինքնակենսագրական է, տեսել է մի փոքր մարմինկին, սև հացը թևատակին, վրա է հասել կնոջ ձեռքից հացը գողացել է, կինը դարձել է, որ ապտակի տեսել է իր որդին է։ Շիրազը մորը չի ճանաչել, կինը ճանաչելով երեխային գրգել, համբուրել ու անընդհատ գրգնել է՝ «Գիշ ջան, գիշ»։ Իսկ Շիրազն այդ օրը հիշելիս ասում է՝ «Ես էքսը մինչև լավ կնի գե բռնել է պատ չի թողնի»։ Քանի ինքնձի գրգել է, ես հացի մեծ մասը կուտեմ, տղեկն ընդեղ քարի հետևը կնախանձեն, որ ես այսօր կուշտեմ։ Հետև հասկացա, որ տղեկը ոչ թե իմ կուշտեղնելուս կնախանձեն, այլ նոր օրենձի մերս գդել է տուն կտանի, իրանք կմնան փողոցը դրսում։ Եվ այդ օրվանից Շիրազը մորից չի բաժանվել։ Վերցնելով երկու աղջիկներին ուրիշ որպանոցից, նրանք երկուսից 3 ամիս գիշերել են Էստան նգողում։ Մեր քաղաքում բարերարներ են եղել Վերևի լուսանգարի Անբակում Տեր Գևորգյանն ու Իշկին Հռիփսիմեն։ Նրանց տանը Շիրազի մայրը աշխատել արտուկ ու կար է արել, տան մի փոքրիկ հատված տրամադրել են, որ ընտանիքը ապրի։ Եվ այս մարդը, տեսնելով Շիրազին 8.5 տարեկան երեխա, չունենալով կշտություն, խոսել է հանգավորված, ամեն ինչ արել է, որ Շիրազը դպրոց գնա եւ կշտություն ստանա։ Այս լուսանգարում էլ Շիրազը 15 տարեկան է։ 15 տարեկան հասակում նրա ստեղծագործությունները տպվել են մեր քաղաքային տեքստիլագործներ թերթում։ Շիրազին փողոցում մադով են ցույց տվել։ Բնակչության մոտ 30%-ից ավելն անգրագետ է եղել 30-ական թվականներին, իսկ մանկատանը մեծացած որբ երեխայի ստեղծագործությունները տպվել են քաղաքային թերթում։ Այս ամենին զուգահեռ Շիրազը նորից տանից փախել, էլի գնացել է շուկա, գող ընկերների հետ օրերով կորել, գողություն արել, եկել է տուն։ Եվ մեծ քույր Քոհարը, ով իրենից 6 տարի մեծ էր, հասկացել է, որ եղբորդեմ երկու ճանապարհ է. կամ պետք է գնա քող տղաների հետ կորի, կամ պետք է կդրվի վաճ շրջապատից, շարունակի ուսում ստանալ, ստեղծագործել, որ մարդ դառնա։ Կեղծում է եղբորդ ծննդագանը, հանում է 14 թվականի ծննդագան։ Շիրազը դառնում է 16 տարեկան, ընդունվում տեքստիլ գործարանում աշխատելու։
քանի որ սովետի ժամանակ միայն 16 տարին լրացած մարդն է իրավունք ունեցել աշխատելու։ Իրիգունն էլ գնացել է թեշտի խմբագրություն, ժամանակ չի ունեցել և կտրվել է փողոցային կյանքից։ Իր ծննդյան 2 տարեթվերի մասին Շիրազը բարձրաձայնել է շատ ուշ, շատերը չեն հավատացել, ասել են ինքը եղեռնի մասին գրում է, իրեն համարում է եղեռնացին, բայց իրականում Շիրազը 15 թվականի ծնունդ է։ Շիրազին ասել են «Վարպետ, այսօր կաս, քո ծնունդը 14 թվով նշում ենք, հրավիրում ենք գալիս ես»։ 15 թվով էլ ենք նշում, հրավիրում ենք գալիս ես»։ «Բա որ դու վաղը չեղար մեր հայ ժողովուրդը քո 100-ամյակը ո՞նց է նշելու»։ Շիրազն էլ ասել է «Հետ չմտածեք, ժողովուրդը ինձի շատ կսիրե, 100-ամյակ, 150-ամյակ երկու թվով էլ կնշե»։ Ու մենք մեր թանգարանում Շիրազի 100-ամյակը մեծ երկու տարելիցով էլ նշել ենք։ Շիրազի խոսքը մեջ ենք բերում մեր բարբարով։ Շիրազը միշտ խոսել է բարբարով և ասել է «Բարբարը գեղեցկացնում է մեր լեզուն, պետք է պայքարենք օդաշ բարերի դեմ»։ Այս սրահում ցուցադրվող իրերը Գյումրվա կոլորիտ ստեղծելու համար են, միայն պահարանը և սեղանը պատկանել են Շիրազի ընտանիքին։ Իսկ այս կարպետը 1902 թվականից երկի աշխատանք է, մեր թանգարանին նվիրել է Գյումրու արգելոց թանգարանը։ Կոչվում է «Մայր Հայաստան»։ Կինը մայր հայրենիքն է, իսկ կողքերը պատկերված են այն տարածքները, որոնք թուրքերը խլել են մեզանից։ Նման աշխատանքները համարվել են քարտեզներ, և նման աշխատանքների միջոցով մեր մայրերը կշտել են հետագա սերունդներին։ Խնդրեմ շարունակենք այս սրահում։ Իսկ այս սրահում ցուցադրում ենք Շիրազի Երևանի պրոսպեկտի բնակարանից տեղափոխած իր աշխատասենյակի իրերը մեր թանգարան։ Շիրազը շատ համեստ կյանք է վարել, չի սիրել կյանքի ընթացքում ճոխություններ։ Գրասեղանը քնել է 1932 թվականին և օգտագործել է մինչև կյանքի վերջին օրը։ Նրա սեղանին մշտապես դրված է եղել Լեոյի հայոց պատմությունը և մեր Նարեկը։ Նարեկի յուրաքանչյուր էջերին Շիրազն իր ձեռքով փակցրել է երեխաների նկարները և հավատացած է եղել, որ Նարեկը առողջ ու անփորձ ցանկ կպահի իր զավակներին։ Շիրազն ասել է. «Հայ ժողովուրդը Աստծուն ու Նարեկին պաշտում է հավասար. Աստծուն պահում է գլխից վերև, իսկ Նարեկը բարձի տակ»։ Չի սիրել, երբ խոսել են ռուսերեն, երբ տրամադրությունը բարձր է եղել, կադագել անցել է, բայց երբ ճղայնացած է եղել և թիմացինը խոսքի մեջ որևէ ռուսերեն բառ է ասել, թքել է այդ մարդու վրա, հայոյել հեռացել է։ Մի անգամ մտել է կառավարության շենք, դռները բացելով առաջ է գնացել, դռնապանկինն ասել է «Վխոդես կողմից է, վխոդես կողմից է» ռուսերեն մուտք բառը։ Շիրազն էլ ասել է «Խոդը դու ես, ինձի մուտքը ցույց տուր»։ Երևանում քայլել է, տեսել է երկու գեղեցիկ կին։ Ինքան տարբեր չի եղել գեղեցիկ կանանց նկատմամբ, կողքերից հավասար քայլել է Շիրազը։ 15 րոպե երկուսը մենակ ռուսերեն են խոսացել, ոչ մի հայերեն բառ չեն ասել։ Շիրազն էլ արդեն չի համբերել, մեկի թևը բռնել, սխմել, պդդել է, կինը ցավից ճճացել, դարձել, տեսել է Շիրազը։ Ճանաչելով ասել է «Վայ Վարպետես, ինչ արիր, ցավեցրիր չէ»։ Շիրազն էլ ասել է «Հա ինչ ենեմ, 15 րոպե Մոսկվայի ալիք կլսեի, սի փոխեմ քիչմե հայկական լսեմ»։ Ունի բանաստեղծություն ուղղված ադամնաբույժներին, ասում է «Ձեր մոտ կգան սերունդները, լավ ստուգեք բերանները»։ Այն հայերը, որ չեն խոսում հայոց լեզվով, դավաճան են, ով էլ լինեն դավաճան են, փտած ադամ էլ մի չոգեք, ադամի տեղ լեզուն պոգեք, շանկատ պիտի խմած լինի, ով մայր լեզուն մտքից անի»։ Շիրազն ասել է «Բերանումդ ինչ կան ադամ ունես, այդ կան օդար լեզու կարող ես սովորել, բայց երբ ապրում ես քո մայր հողում, պարտավոր ես խոսել քո մայր լեզվով»։ Եվ ասել է 15 թվականին թուրքերը միլիոն ու կես հայերի ֆիզիկապես ջնջին երկրի երեսից, իսկ ապրելով խաղաղ պետության մեջ, խոսելով ռուսերեն, դա էլ սպիտակ ճաշտ է, վաղը կխառնվեն վայրի արջի ցեղերին, կկորեն, կգնան, չեն հասկանա ինչպես վերացան երկրի երեսից»։ Շիրազ ունեցել է երկու ընտանիք, առաջին կինը եղել է Սիլվակ Աբուդիգյանը, գրող հրապարակախոս, իրենց ոշտին Արաշ Շիրազը, նկարիչ քանդակագործ, եղել է քանդակագործների միության նախագահ, մահացել է 2014 թվականին։ Երկրորդ կինը եղել է Շուշանիկ Արիստագեսյանը, 7 երեխաների մայր։ 7 երեխաների անուններն էլ հայկական անուններ են մեր սարերի կեդերի. Մասիս Սիպան, Անի, Աստղի Գարակս, Հայկ Թատևոս Վանանդ։ Երբ նել Շիրազը երեխան։ Այո, 7-ն էլ Շիրազի երեխաներն են։ 8 երեխաներից երկուսն են մահացել՝ Արաշ Շիրազը և Սիպան Շիրազը, մյուսները ողջ են։ 4-ը Երևանում են բնակվում, 2-ն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երբ Շիրազը մահացել է, նրա սիրտը մարմնի հետ չեն թաղել։ Ըստ իր կդակ բանաստեղծության համաձայն, Արաշ Շիրազը պահել է իր մոտ և 2006 թվականին 4 երիտասարդներ բարձրացել են Արարատը։ Շիրազի սիրտը թաղել են Մասիսիցյուներում, այնտեղից մի բուր հող և մի բուր ձյուն բերել շաղեն տվել Շիրազի գերեզմանին։ Իսկ Շիրազի գերեզմանը Երևանի Կոմիտասի անվան պանթեոնում միակն է, որի վրա տաբանակար չկա, ձյուները կողքերն են շարված։ Արաշ Շիրազի հետ զրուցելիս Շիրազը միշտ ասել է. «Գիտես, չէ՞ որ մեռավ էս քար չես գցե, 100 տարի անցնի, 500 անցնի, մեկ եպտի Մասիսը մեր նեղնի, էօր Մասիսը մեր նեղավ, բդի ժողովուրդ նորախությունից գորա,
քարն որ վրես եղավ, ձեն նագանջից չի հասնի։ 1983 թվականին մեր քաղաքում գրողների համագումար է տեղի ունեցել, որը անցկացվել է Ավետի Գիսահարյանի տուն թանգարանի բակում։ Իսկ Գիսահարյանի տունը մեր հարևանությամբ է վարբերած փողոցի վրա։ Վերևի լուսանգարում միջոցառման ժամանակ Շիրազը տեսնելով, թե ինչպես են մեծարել վարբերին, բարձրաձայն մտածել է. «Այ մարդ, տեսնի սոր ես մեր անձիպտիսպես մեծարեն»։ Շիրազի խոսքը լսել է մեր քաղաքոմի քարտուղար Տոնարա Հարությունյանը և ասել է. «Արի Շիրազ, մենք քեզ համար տուն ենք հատկացրել»։ Դուրս են եկել Իսահակյանի տանից, ֆոտկով եկել է շենքն են ցույց տվել։ Շիրազը տեսել շատ է ուրախացել։ Հիշել է, որ մոր ու քույրերի հետ 2-3 ամիս գիշերել են տան նգուղում։ Հիշել է, որ տան բակում հաստապուն ծառ է եղել, որի տակին կճուր է վաճառել փողոցում մնաց այդ ժամանակ, և բանաստեղծություն ունի գրած. «Ջուր եմ ծախում սառը ջուր, իմ կուլայից այս բուջուր», որը հետո վերածվել է «Եշկի»։ Եվ վերջում ավելացրել է. «Վարբերի տուն նեգողն իմ տուն սեկուկա»։ Իսկ մինչ Տոնարա Հարությունյանը մեր քաղաքոմի քարտուղար եղել է Մուրադ Մուրադյանը։ Շիրազը միշտ նամակներ է գրել քաղաքում, տուն է պահանջել Լենինականում, Մուրադ Մուրադյանն էլ չկարողանալով տունը տալ, չի էլ համարձակվել մեր ժուն պատասխան գրել Շիրազին, և Շիրազի նամակները մի տարի մնացել են անպատասխան։ Վերջին նամակը ուղղված Մուրադ Մուրադյանին եղել է. «Տոմերոդ Մերոդյան, ես մնացական, դու գնացական, տունը ստայիր, հետս կմնայիր»։ 70 թվականին եկել է Լենինական, հրապարակում ման է եկել, մի պապիկ եկել ձեռքը բռնել, հարցրել է. «Քսեն դու Շիրազն ես»։ Ասել է. «Հա, Շիրազն եմ»։ Ասել է. «Որ դու Շիրազն ես, ուրեմն ես քեզի փող եմ պարտք»։ Ասել է. «Չէ, հայրիկ ջան, անհնար է, ինչ ինձ դի փող պարտկեղնիս»։ Ասել է. «Այն ժամանակ, որ դու փոքր տղա էիր, քաղաք ջուր կծախեիր, ես կարկին տղա էի, ջուրը կխմեի, գլխարգը աչքերդ կքաշեի, փողն է չէի տա»։ «Հիմա իմացել եմ, մեծ մարդ ես եղել, խիղճս կտանջե, վերցրա այս քանեմ կոպեկը, որ կարողանամ հոգիս հանգիստ ավանդեմ»։ Շիրազը կվերցնե կոպեկները, 10 ռուբլին էլ գրբանից հանեք ու դա կսե. «Հայրիկ ջան, ես էլ հալալ քրդինկով վաստակածս փողն է, շիշմողի կառնիս, կենացս կխմես»։ Հետո նայելով կոպեկներին, Շիրազն անընդհատ կրկնել է. «Գդել եմ մանկությանս վերջին աշխատավարձը»։ Այստեղ Շիրազի մուտքն է քաղաքանություն։ 17-ամյա Շիրազը գրել է «Գարնանամուտ բանաստեղծությունը», «Գարնանամուտ երկերի շարքը», «Արևի երգիշ պոեմը», որի համար շքանշան է ստացել, և «Պարդա դրանք» Երևանի Պետական համալսարանում ազատուն կնդիր ուսանող լինելու։ Վահանագիտակ ունենք Սիամանտը և Խաչեզարեի «Գարնանամուտի» առաջին հրադարագումները, որոնք լույս են տեսել 1935 թվականին։ Ադրբեջանը տժվժիկ ֆիլմի հեղինակը և մեր համակարգակացին կարտալով Շիրազի ստեղծագործություններն ասել է. «Տղու բանաստեղծությունները թարմ են ու ցողապատ, ինչպես Շիրազի վարշտերը. Արի ես քեզ Շիրազ մագանոնը տամ, դու ամբողջ աշխարհում տարածվես և հայտնի լինես, ինչպես Պարսկաստանի Շիրազ քաղաքն է հայտնի իր վաշտի բույրով»։ Եվ այդ օրվանից Շիրազն իր ստեղծագործությունների տակ մագագրել է Շիրազ, իսկ մինչ այդ մագագրում է Շիրակ, ընտրելով մեր մարզի անունը։ Եվ Շիրազն ունի մարդկանց անունները վերնագրով պոեմ, որտեղ ասում է. «Էս ինչ ազգ ենք, մի հատ հայկ ենք տնում, տասատ Համլետ, էլ Շևրոլետ, Դիզինտեիրա, Արգենտինա, Մարտետե Քարդեզեսա»։ Համոսայանը կարտացել քարյակ է ուղել Շիրազին, ասել է. «Օդար անուն առել վրան, ծաղր է անում սրան նրան»։ Շիրազն ասել է. «Օդար անունը ես չեմ ինձ տվել, ինձ օդար անունը տվել է մեծն վարբետ Ադրպետը»։ Հետո Շիրազ պարսկերենից թարգմանաբար նշանակում է «Արյուձա բերան»։ «Չեք ուզում կոչվեմ Հովանես Շիրազ, ես էլ կկոչվեմ Հովանես Արյուձա բերան»։ Էքսպրոմպտն է. «Մենք խաղաղ էինք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրակ, բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կչքվիք վայրակ»։ 41 թվականին գիշերին աշնացել է, թուղթի եղել գրելու, գրել է պադին։ Առավոտյան պադից պաստառը պոգել ցույց է տվել Ավետի Գիսահարյանին։ Իսահարյանը կաշտացել, իր ձեռքով ավելացրել է պոեմ բառը, համբուրել Շիրազի ճակատն ու ասել է. «Եթե դու էլ որևէ տող չգրես, համաշխարհային և հայ քաղաքականության մեջ հավերժ կմնաս քո էքսպրոմտով, որը համահունչ է բոլոր ժամանակների հայ կերպարին»։ 50-ական թվականներին Շիրազ սովորել է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան քաղաքականության ինստիտուտում։ Լուսանգարում մեջտեղի շաշկի ցախից երկրորդը Շիրազն է, այստեղ իր համակուրսեցին եղել է ռուս գրող Եվգենի Եվդուշենկոն։ Եվդուշենկոյի հետ բնակվել է հանրակացարանի միևնույն սենյակում։ Ուսումը կիսադ է թողել, երրորդ կուրսից եկել է Հայաստան, քրոջն ասել է. «Քուրջան, Պուշկինին Պուշկին կսորվծնեին, մնա ելին ջենեի»։
Շիրազը միակ բանաստեղծն է եղել, որ մի ամբողջ գիրք նվիրել է մորը, հուշարձան մայրիկիս գիրքը։ Գիրքը լույս է տեսել 50-ից 60 հազար օրինակով, վաճառվել է կես ժամվա ընթացքում, ինչպես սեփացը սովի տարիներին։ Շիրազը պաշտել է մորը եւ միշտ ասել է, երբ մայրս կա էլ ինչ աստված։ Մոր գլխաշորնեու ձերքի աշխատանքը թանտանան, մոր մահից հետո չի թողել լվանալ, որ մոր բույրը վրայից չանցնի։ Գրկի լույս տեսնելուց հետո եկեղեցում Միկին մոտեցել Շիրազին, ասել է. «Տղասին ծերանոց է տարել, քո քիշկը կաշտալուց հետո վերադարձրել է տուն, դրա համար քեզանից շնորհակալ եմ»։ Մարդիրոս Սայրանի աշխատանքն է, զրուցել են Սայրանի հետ Սայրանի արվեստանոցում, միաժամանակ Սայրանը նկարել է, առանց սարերի է նկարել, ցույց է տվել, Շիրազն ասել է. «Ես առանց սարերի համաձայն չեմ»։ Ասել է. «Ախր Շիրազ ջան, ոնց որ քեզ չեն թողնում այդ սարը կովերկես, մեզ էլ չեն թողնում այդ սարը նկարենք, կխոստանամ, հետո կավելացնեմ»։ Շիրազն ասել է. «Չէ հմի»։ Վերցրել է մադիտը, սիսնու մասից նուրվագծել, ասել է. «Լույսն ստվերն է, դու կուտաս, ես առանց սարերի համաձայն չեմ»։ Երբ վերջացրել է Սայրանը, կանչել Շիրազին, Շիրազը տեսել շատ է հավանել, դարձրել նկարի հետևին, գրել է. «Կանգնեմ քարին, նայեմ Արարատին, չկշտանամ, մինչև դառնամ հող, քարը վրես, նայեմ Արարատին, չկշտանամ»։ Վերևի լուսանգարում Շիրազը Երվանդ Քոչարի հետ է։ 1973 թվականին, երբ Քոչարը կերդել է Վարդան Մամիգոնյանի արձանը, որը հիմա դրված է Երևանում Վերնիսաժի դիմացի փոքր այգում, Շիրազն իմացել շատ է ուրախացել։ Զանգել Քոչարին, ասել է. «Գտել եմ, որտեղ բրիթնենք, օպերայի տարածքում»։ Ասել է. «Ախր Շիրազ ջան, օպերան ուր, Վարդան Մամիգոնյան ուր, անհամատեղելի է, չի կարելի»։ Իսկ Շիրազն ասել է. «Գուկա օրը, Ղարաբաղի ողբը բանաստեղծությանը ստողերի նման, հայի խիղճը կաշնանա, Ղարաբաղը կուլա տուն կուզի, հայը բռունց կբարձրացնի»։ Եվ այդ ամենը տեղի կունենա օպերայի տարածքում, ասել է 73 թվականին, որը իրականություն է դարձել 88 թվականին։ Արաշ Շիրազի աշխատանքն է նվիրված Եղեռնի տարելիցին։ Քարո օբսիդիանը հայոց սև բախտն է, իսկ խաչը, թե ինչպես միլիոն ու կես հայեր խաչին հանվեցին 15 թվականին։ Բիբլիական եւ թանթեական պոեմներն են, երկուսն էլ գրել է 1942 թվականին։ 26 գրաքննադատներ արգելել են բիբլիականը, լույս տեսնելու ասել են. Շիրազը չի հավանում Ստալինյան դասակարգը, դուրս է եկել երկրից, ասել է աստղերին։ 44 թվականին Վիկտոր Համբարձումյանի եւ Ավետիք Իսահակյանի միջնորդությամբ բիբլիականը լույս է տեսել։ Իսկ թանթեականը լույս է տեսել կրճատումներով նրա մահից 5 տարի անց, 1 միլիոն օրինակը վաճառվել է մի քանի ամսում։ Սակայն սովետի ժամանակ յուրաքանչյուր ընտանիք երևի ունեցել են թանթեականը, թակում կարտացել են, եւ թանթեականից առաջին անգամ լույս է տեսել Բեյրուտում 1965 թվականին։ Իսկ ամբողջական Շիրազի գրած թանթեականը լույս տեսավ անցյալ տարի մեջ թանգարանում, գրքի շնորհանդեսը տեղի ունեցավ սեպտեմբերի 18-ին։ Անի Մայշտաջարի լուսանգարը եւ Անի պոեմը։ Շիրազը գրել է 50-ից 51 թվականներին, արգելված է եղել, ամբողջական պոեմ լույս է տեսել միայն 2011 թվականին։ Իսկ մինչ այդ երկ է դարձել մեր ժողովրդի մեջ, «Տեսնեմ Անին ու նոր մեռնեմ»։ Լուսանգարում բիբլիականից հատված է կարտում Ավետիք Իսահակյանին, եւ ունենք Վազգեն առաջինի մահախոսականը, երբ ասաց. «Մեզանից հեռացավ ամենայն հայոց երկրորդ բանաստեղծը»։ Սված կյանքով հազար հազար, տեսնեմ Անին ու նոր մեռնեմ։ Ախորյանի ջրերի պես զմռող տեսեն»։ Լուսանգարում Շիրազը Վիլյամ Սարոյանի հետ է։ 1979 թվականին Սարոյանն եկել է Հայաստան, պտտվել է Հայաստանում, գրողների խումբ ուղեկցել է Սարոյանին, Շիրազին էլ են հրավիրել այդ խմբի մեջ, հասել են Գառնիկ Եղարդ։ Գառնիում կանգնել է Սարոյանը, անդունդի դիմաց սկսել է ձայներ հանել։ «Հե-հե-հե, հո-հո-հոյ»՝ ձայնը արձագանքել է, ինքը երեխայի նման ուրախացել, բարձր ծիծաղել է։ Շիրազն էլ նայել, ասել է. «Սիգենձի պես խելառ է»։ Սարոյանը կողքինին հարցրել է, թե խելառն ինչ է, բացադրել են, որ Թաքյումրվա բարբարով գիժն է, խենտն է, ու ասել են. «Ահա, էլի Շիրազին բերեցինք, էլի մեթ հարսվանը ասաց, հիմա Սարոյանը Հայաստանից ու հայերից նեղեցած պետք է գնա»։ Որ նստել են ճաշի, Սարոյանը կանգնել կենաց է խմել, ասել է. «Հայաստանում եղած ժամանակ բոլորն ինձ համեմատեցին աշխարհի տարբեր մեծամեծների հետ, բայց իմ լավագույն նկարագիրը տվեց միայն այս մարտը»։ Եվ ցույց է տվել Հովանես Շիրազին։ Այս սրահում ցուցադրում ենք Շիրազի երեխաների աշխատանքները եւ Շիրազի նվերները։ Դիմացի պատի նկարները Սիպան Շիրազինն են։ Սիպանը մահացել է 97 թվականին, 30-ը չլրացած։ Միայն այս կաբույտը պատկանում է փոքր ворթուն Վանանջ Շիրազին եւ կոչվում է Դեբի Լույս։ Սիպանը բացի նկարելուց քանդակել եւ ստեղծագործել է, եղել է գրողների միության անդամ։ 15 տարեկան է եղել, երբ քանդակել է հորը։
15 տարեկան հասակում ունեցել է անհատական ցուցահանդես։ Շիրազը տունը չի տեսել այս աշխատանքը, Սիպանը թակուն է քանդակել։ Երբ առաջին անգամ ցուցահանդեսի ժամանակ տեսել է, Մեհադմես կողքից է նայել, Մեհադմեն կողքից է նայել, գլխարկը հանել դրել գլխուն ու ասել է. «Բարև Շիրազ, գործերդ ինչ խեն»։ Հետո կանգնել 15 րոպե ինքն իր հետ մենախոսություն է ունեցել եւ ասում են՝ «Դա է եղել որտի տիպիկ աշխատանքի գնահատականը»։ Սպիտակ գիպսից արծանը եւ այս արծանը Արա Շիրազինն են։ Այս արծանի մեծ տարբերակը դրված է Երևանում Հարավարևմտյան թաղամասի Սուրբ Երաշտություն եկեղեցու դիմացի այգում։ Սա Փարաջանովի կոլաժն է, նվեր Շիրազին տանիկին, հետո մեջ թանգարանին։ Ժամանակին Հայաստանը եղել է ծովից ծով Հայաստան, հիմա մնացել է մի փոքր այս կտորի չափ։ Մեր պատմության ընթացքում ունեցել ենք վերելքներ ու վայրեջքներ, բայց քանի որ հայ ժողովուրդը ոսկե թել երազներ հյուսող ազգ է, աշխարհի երեսին հավերժ կա ու կլինի, քանի դեռ ունի հավատ եւ գիր։ Այն ազգերը, որոնք չեն ունեցել իրենց սեփական տարերը, հավատով ծուլվել են մյուսներին եւ կորել են երկրի երեսից։ Իսկ Շիրազն ասել է. «Հայ ժողովուրդն ունի 36 զինվոր, որը նրան հավերժ հայ կպահի»։ Վերջին աշխատանքն էլ Ստեպան Գրիգորյանինն է, նկարիչը մասնակցելով Շիրազի թաղման արարողությանը, տեսնելով թե ինչպես է հոց բազմությունը գնացել Դիագի հետևից, պատկերել է, որ Շիրազի մահից հետո հոգին կիշնի Արարատի վրա, եւ ինչպես Շիրազն է ասել. «Մասիսիցյունը մագնիս է հայեր քաշող, կքաշի կտանի ողջ հայությանը դեպի Արարատ»։ Իսկ այստեղ Շիրազի չիրագանացված երազանքն է տեսնել Արարատը ազատ, այս կան տեղը, որ նայեք սարի խորոջից կիսատեմք է, ձեռքը ճակատին դրված, աչքերը փակ, ցուցամատ, միջնամատ, մադանեմատ, ճգույտ, քիտը, շրթունքները, դունճը, այդոսկրը, պատկերացրիք։ Տեսնել Արարատը ազատ, այդպես էլ չիրագանացավ Շիրազի երազանքը, սակայն պատկերելով աստիճաններ, հույսու հավատ ունենք, որ կգա մի օր եւ հայ ժողովրդի համար ճանապարհ կբացվի դեպի Արարատ։ Այսքան ու մեր էքսկուրսը։ Այսօրվա համար այսքանը։ Հետևեք մեր հաղորդումներին, իսկ մենք շարունակենք մեր ճանապարհը, որպեսզի բացահայտենք եւ ներկայացնենք ձեզ մեր բոլորի կողմից սիրված եւ թաքնված Հայաստանը։ Հաջողություն։